Ազատագրում կապանքներից։ Երեկոյան ժամը 7 էր և ամեն ինչ թաղված էր լռության մեջ, երբ ես ու իմ վանական հայրը ոտք դրեցինք անապատի ավազներին։ Մենք քայլում էինք խորհրդածելով մարդկային լեզվով անպատմելի բաների մասին։ Հետքեր ու կապանքներ։ Հոգու ազատագրում մարմնից ասելով. Ես նկատի չունեմ այն, ինչի մասին Սիմեոն ծերունին է ասում։ Այժմ, ով Տեր, խաղաղությամբ արձակիր քո ծառային ըստ քո խոսքի։ Ղուկաս 2:22։ Խոսքս մարմնի մեջ գտնվող հոգու ազատագրման մասին է։ Ազատագրում ամեն տեսակ շղթաներից ու կապանքներից։ Միայն այդ ժամանակ մարդ կարող է կատարյալ խաղաղություն ունենալ և ապրել ազատ, Աստծո զավակին վայել կյանքով։ Գիտես, թանկագին եղբայր, որ երեխայի հոգին մկրտվելուց հետո իր նախաստեղծ վիճակի ազատությունն է ձեռք բերում։ Իսկ գիտե՞ս, թե հետագայում ինչ է պատահում նրան։ Աշխարհը, սովորությունները և շրջապատը նրանում շատ հետքեր են թողնում։ Շատ կապանքներ կապկպում են այն և խոչընդոտում են նրա ընթացքն առ Աստված։ Աստծո որդիները ձգտում են այս ամենից ազատվել, իրենց հոգիներն ազատագրել աշխարհի, շրջապատի, մարդկային զգայարանների ու իմաստության կապանքներից։ Վանահայրս ասաց. «Գուցե ոմանք կարծում են, թե Տեր Հիսուս Քրիստոսի խոսքը. «Եթե չդառնաք ու չլինեք մանուկների պես, երկնքի արքայությունը չեք մտնի» (Մատթեոս 18:3) նշանակում է. եթե չդառնաք մանուկների պես փոքր։ Ոչ, նա ուզեց ասել. եթե չդառնաք հոգով այնքան մեծ, որքան մանուկներն են, երկնքի արքայությունը չեք մտնի։ Զգայարանների կապանքները։ Մեծն Մակարիոսը մի անգամ հանդիպեց մի վանականի, որն ինքն իրեն առաքինի ու արդարակյաց էր համարում և կարծում էր, թե հաղթահարել է շնության, արծաթասիրության ու բարկության մեղքերը։ Մակարիոսը հարցրեց նրան, թե ինչ կզգար, եթե կին տեսներ։ Վանականը պատասխանեց, որ ինքը կնկատեր նրա կին լինելը, բայց խույս կտար կրքերից զերծ մնալու համար։ Մակարիոսը նրան հարցրեց նաև, թե ինչ կզգար, եթե անապատում ընկած դրամ տեսներ։ Վանականն ասաց, որ կկարողանար դրամը քարից զանազանել, բայց իրեն կզսպեր փողը սիրելուց։ Երրորդ անգամ սուրբը հարց տվեց, թե ինչ կզգար, եթե մեկը իրեն վիրավորեր։ Վանականը պատասխանեց, թե կզգար, որ իրեն վիրավորում են, բայց չէր թողնի, որ բարկությունը բույն դնի իր սրտում։ Այն ժամ Մակարիոսն ասաց վանականին, որ նա դեռ դյուրաբեկ է և ավելի շատ պայքարելու կարիք ունի, և սկսեց ուսուցանել նրան։ Զգայարանների կապանքները։ Թանկագին ընթերցող, մարդուն ստիպում են տարբերություն դնել տղամարդու և կնոջ, ծեր կնոջ և երիտասարդ աղջկա, գեղեցիկ աղջկա և տգեղի միջև։ Այս կապանքները նաև ստիպում են տարբերել փողը քարից, իսկ գովասանքն ու վիրավորանքը։ Մի անգամ Մակարիոսից մի վանական խորհուրդ հարցրեց։ Մակարիոսը նրան կարգադրեց գնալ գերեզմանատուն
և գովել մեռելներին։ Նա այդպես էլ արեց, և բնականաբար մեռելներից ոչ ոք նրան ոչինչ չպատասխանեց։ Սուրբն այնուհետև կարգադրեց նրան գնալ ու վիրավորել նրանց։ Սակայն երբ դա էլ արեց, դարձյալ ոչ մի պատասխան չստացավ։ Այդ ժամանակ Մակարիոսն ասաց վանականին. «Դու էլ պետք է մեռելների պես լինես, քանի որ մեռել ես աշխարհի համար, դու չպետք է ազդվես որևէ խոսքից, լինի դա գովասանք, թե վիրավորանք»։ Մի անգամ մեծահարուստ մեկը փող էր բերել վանք, որ բաժանի վանականներին։ Վանահայրը ցանկացավ այդ մարդուն գործնական դաս տալ և փողը մի կողմ դնելով խփեց զանգը։ Երբ վանականները հավաքվեցին, վանահայրն ասաց, որ կարող են իրենց պետք եղած չափով փող վերցնել, որպես այդ հարուստի հանդեպ սիրո դրսևորում։ Բայց վանականները նայեցին ոսկուն, կարծես այն քարերի կույտ լիներ, և ոչինչ չվերցրեցին, հակառակ այն բանի, որ նրանց աղաչեցին դա անել։ Նրանց վարկն այնպիսի մեծ տպավորություն գործեց այդ մարդու վրա, որ նա խնդրեց դառնալ վանական։ Աշխարհն ու մարմինը թանկագին եղբայր, մեծ ազդեցություն ունեն մեր զգայարանների վրա, որոնք մեր աչքին նյութական բաներն ավելի գեղեցիկ ու գրավիչ են դարձնում, քան դրանք կան իրականում։ Սակայն երբ հոգին ազատագրվի իր ճամփան խոչընդոտող կապանքներից, համապատասխանաբար զգայարաններն էլ կազատագրվեն աշխարհային զգացմունքներից ու իրերի նոր հոգևոր ընկալում ձեռք կբերեն։ Սա կարող ես զգալ, երբ երկար ժամանակ հեռու ես եղել ընտանիքիցդ և վերադարձիդ գրկում ես նրանց մեծ սիրով ու կարոտով։ Նրանց սիրով շրջապատված լինելով, արդյոք կզգա՞ս, թե քեզ գրկողը, լինի դա հայրդ կամ մայրդ, քույրդ կամ եղբայրդ, տղամարդ է, թե կին։ Նմանապես եթե մի մարդ ուրիշին կրակից կամ խեղդվելուց փրկելիս զգար, թե ում փրկում է, տղամարդ է կամ կին, աղջիկ կամ տղա, նա մահվան վտանգին կենթարկեր իրեն էլ, նրան էլ։ Կարծում եմ, սա ցույց է տալիս, որ հոգին առավել է, քան զգայարանները։ Երբեմն նույնիսկ պատահում է, որ զգայարանները մասամբ կամ լիովին խլացվում են, որովհետև հոգին զբաղված է լինում ավելի մեծ բաներով։ Ուրեմն քո հոգևոր կյանքում, որքանով որ կարող ես, պետք է ազատվես զգայարաններիդ կապանքներից։ Այդ դեպքում այլ կերպ կնայես իրերին, չես հաղթվի կրքերից, լինի դա մարմնի կիրք, կիրք փողի հանդեպ, կամ էլ գոռոզության կիրք։ Ավելի շուտ կնմանվես երկնավոր Աստծո հրեշտակներին և ամեն ինչ բարի կտեսնես, ինչպես ասում է Տեր Հիսուս Քրիստոսը իր լեռան քարոզում։ Եթե քո աչքը պարզ է, քո ամբողջ մարմինը լուսավոր կլինի։ Մատթեոս 6:22։ Միայն այս խորերը չէ, որ զբաղեցնում էին ինձ և իմ վանահորը։ Մենք զրուցում էինք ավելի խորիմաստ բաների շուրջ։ Մենք քննարկում էինք, թե ինչպես են արձագանքում զգայարանները, երբ մեկը փորձում է հասկանալ աստվածաբանական հարցերը և խորհրդածել դրանց շուրջ։ Զգայարանները ֆիզիկական են և սահմանափակ, այդ պատճառով էլ չեն կարող մերձենալ Աստծուն անսահման հոգուն։ Նրանք նաև հակված են սխալվելու և հաճախ սխալվում են, երբ փորձում են ճիշտն ու սխալը զանազանել։ Նույնիսկ առաքյալները սխալվեցին, երբ վերադարձան Տիրոջ մոտ խնդությամբ ասելով. «Տե՛ր,
Դևերն էլ են մեզ հնազանդվում քո անունով։ Իսկ Տերը պատասխանեց նրանց. Բայց մի ուրախացեք այս բանի համար։ Ղուկաս 10:17-20 Այսպես էլ մարդասպանը, երբ սպանում է, վրեժխնդիր լինելով, գոհացում է զգում, կարծես մի մեծ գործ արած լինի, բայց դա անշուշտ սխալ զգացում է։ Դու ևս, սիրելի եղբայրս, կարող ես զանազան զգացումներ ունենալ աղոթելիս, առանձնացած խոկալիս։ Լավ քննիր այդ զգացումներդ, քանի որ դրանք կարող են քողարկված աշխարհիկ զգացումներ լինել, և փորձիր հոգիդ ազատագրել զգայարաններիդ կապանքներից։ Մեկ այլ կետ էլ կա, որի վրա կուզեի ուշադրությունդ հրավիրել։ Երբ մեկն ամբողջովին խորասուզված է լինում Աստվածայինի մեջ, աշխարհային և շրջապատին անհաղորդ է դառնում։ Օրինակ, Աննան տաճարում Տիրոջ առջև վշտահար հոգով աղոթում էր, և իր շուրջը եղող ոչնչից տեղյակ չէր։ Հեղի քահանան նույնիսկ կարծեց, թե նա հարբած է, և հանդիմանեց նրան ասելով. «Մինչև երբ հարբած վիճակում ես մնալու, սթափվիր գինովությունից»։ Առաջի Թագավորաց 1:14 Դու նույնպես, եթե ամբողջովին խորասուզված լինես աղոթքի ու խոկումի մեջ, տեղյակ չես լինի շուրջդ կատարվող ոչ մի բանից։ Այստեղ հիշում եմ Սուրբ Հովհաննես Կոլոտի օրինակը, ով երկար ժամանակ էր անցկացնում խոկալով։ Այդ ընթացքում մարդիկ խոսում էին իր հետ, բայց նա չէր լսում նրանց։ Պատճառն այն էր, որ նրա հոգին այդ պահերին խորասուզված էր լինում այլ, ավելի կարևոր հարցերի մեջ, շատ ավելի խորը և շատ ավելի մոտ լսողությանն ու հիշողությանը։ Երբեմն մարդիկ հարցեր էին տալիս, բայց Սուրբը պատասխանում էր նրանց աստվածաբանական մտորումներով, որոնք բացարձակապես կապ չունեին նրանց հարցերի հետ։ Իրականում նա չէր լսում, թե ինչ էին ասում, որովհետև իր հոգին ազատագրված էր զգայարանների կապանքներից։ Հոգու ազատագրումը մարդկային իմաստությունից։ Այժմ ես ուզում եմ, որ հոգին ազատագրվի նաև մարդկային իմաստությունից, քանի որ չէ որ Աստված հիմարացրեց այս աշխարհի իմաստությունը, Առաջի Կորնթացիների 1:20, և դարձյալ թե Տերը գիտե իմաստունների մտածումները, որ ընդունայն են, Առաջի Կորնթացիների 3:20։ Սուրբ Գիրքը մեզ ասում է նաև. այս աշխարհի իմաստությունը հիմարություն է Աստծո առաջ, քանզի գրված է, թե ինքն է, որ բռնում է իմաստուններին իրենց խորագիտության մեջ, Առաջի Կորնթացիների 3:19։ Նրանք, ովքեր իրենց իմաստուն ու խելացի են կարծում, ապավինում են իրենց իմաստությանն ու խելքին, ավելի քան հեռու են հոգևորից և աստվածայինից։ Դրա համար է Սուրբ Պողոս առաքյալն ասում. «Եվ իմ խոսքը և քարոզությունը իմաստության ճարտար խոսքերով չէին, այլ Սուրբ Հոգու համոզիչ զորությամբ։ Եվ ինչ որ հայտնում ենք, ոչ թե ճարտար խոսքերի մարդկային ուսուցումով է, այլ Հոգու վարդապետությամբ, հոգևոր բաները հոգևոր խոսքերով ենք բացատրում»։ Առաջի Կորնթացիների 2:4-13 Հիմա տեսա՞ր, իմ սիրելի եղբայր, թե որքան փուջ է մարդկային իմաստությունը։ Ուրեմն ի՞նչ, Աստված առհասարակ մերժում է իմաստությունը։ Ոչ, այլ խրախուսում է այն։
Լսիր, թե ինչ է ասում Սուրբ Պողոս առաքյալը նույն թղթում. Իմաստությունը քարոզում ենք հոգեպես կատարյալներին, իմաստություն, որ այս աշխարհինը չէ, ոչ էլ այս աշխարհի կործանման սահմանված իշխանների իմաստությունը, այլ քարոզում ենք Աստծո խորհրդավոր թաքուն իմաստությունը։ Առաջի Կորինթացիների 2:6-7 Ուստի եթե ցանկանում ես ըմբռնել Աստծո խորհուրդները, առաջին հերթին ազատագրիր հոգիդ մարդկային իմաստությունից։ Կանգնիր Աստծո առաջ որպես տգետ, միայն այդ ժամանակ դու կլեցվես գիտությամբ, այն գիտությամբ, որը հոգևոր է ու կատարյալ, ոչ մարդկային ու ոչ թերի։ Որովհետև հոգին քննում է ամեն ինչ, նույնիսկ Աստծո խորունկ ծրագրերը։ Առաջի Կորինթացիների 2:10 Սուրբ Պողոսն անշուշտ սա նկատի ուներ, երբ ասում էր. եթե ձեզնից մեկը կարծում է, թե ինքն իմաստուն է այս աշխարհում, հիմար թող լինի, որպեսզի իմաստուն դառնա։ Առաջի Կորինթացիների 3:18 Մի անգամ Տեր Հիսուս Քրիստոսի մոտ ձեռքը գոսացած մի մարդ եկավ, որն ուզում էր բժշկվել։ Տերն ասաց նրան, որ երկարի իր ձեռքը, և մարդը երկարեց, և գոսացած ձեռքն առողջացավ։ Մատթեոս 12:10-13 Այս հրաշքն ի հայտ է բերում Տիրոջ զորությունը, բայց նաև ցույց է տալիս, թե որքան տկար է մարդկային իմաստությունը։ Եթե այդ մարդը տեղիք տար մարդկային իմաստությանը, նա պիտի վիճեր. ինչպես կարող եմ երկարել ձեռքս, եթե այն գոսացած է։ Հնարավոր է, որ գոսացած ձեռքը մեկնվի։ Իսկ եթե կարող եմ այն երկարել, ինչի՞ս է պետք ուրեմն բժշկվելը։ Նախ դու բժշկիր, որ հետո ես կարողանամ այն երկարել։ Սակայն այս մարդն իրեն հիմարացրեց, որպեսզի բժշկվի։ Նա արհամարհեց մարդկային իմաստությունը, ըստ որի գոսացած ձեռքը չի կարող երկարվել։ Այդ իմաստությունը չի ընդունում, որ լեռը կարող է շարժվել իր տեղից, որ մարդ կարող է քայլել ջրի վրայով, կամ որ մարդ չպետք է մտահոգվի վաղվա օրվա մասին։ Մարդկային իմաստությունը ասես մանրադիտակով քննում է Աստծուն և նրա որոշիչները։ Այն ընդունում է միայն այն, ինչը համապատասխանում է Աստվածաշնչի ու եկեղեցու մասին իր պատկերացումներին, և մերժում է այն, ինչին հավանություն չի տալիս իրենց միտքը։ Մյուս կողմից, Աստծո որդիներն ամեն ինչ ընդունում են, ուղղակի առանց առարկության։ Նրանք ասում են. «Ով Տեր, ուզում ես, որ մենք անցնենք կարմիր ծովով։ Լավ, ուրեմն մենք կանցնենք, քանի որ դու կպատրաստես ճանապարհը մեզ համար, որպեսզի չխեղդվենք»։ Մի առասպել կա, ըստ որի Կարմիր ծովի ջրերը բաժանվեցին ոչ թե այն ժամանակ, երբ Մովսեսը երկարեց իր ձեռքի գավազանը, այլ երբ առաջին մարդն իր ոտքը դրեց ջրի մեջ։ Սա պարզապես առասպել է, բայց վեհ հոգևոր իմաստ ունի։